Ժողովուրդ օրաթերթ։ Հետո կենտրոն հեռուստաընկերություն։ Պոլիտիկայեն Բորիս Մուրադի, պարոն նախագահ, ձեր հասցեին մեղադրանքներ են հնչում, որ դուք սպասում եք միջև քանի դեռ Նիկոլ Փաշինյանը վերջնական այդ տապալման թուղթը չի ստորագրել եւ կստորագրի եւ իշխանությունը կընկնի, նոր դուք կվերցնեք իշխանությունը, կփորձեք վերցնել իշխանությունը, սրա մասին անգամ իշխանության քարոզչական մեքենան է խոսում, եւ երկրորդ հարցը, եթե թույլ կտաք, դուք քան որ խոսեցիք մասնակի իշխանապողության մասին եւ ասեցիք, որ այդ տեխնացում պետք է անկալելի լինի եւ իշխանության համար եւ ձեզ համար, անդիմության համար, եւ անուն չտվեցիք, բայց ես առիթից կօգտվեմ, անուն կտամ եւ կարծիք կփորձեմ ստանալ։ Օրինակ, ինչպես է ինչ եք կարծում, հնարավոր է այդ տեխնացում լինի Նիկոլ Փաշինյանի ժամանակին ամենավստահելի արձպետը եւ ձեր գործընկեր Դաշինքի վարչապետը, վարչապետի թեկնածու։ Խոսքը Արթուր Հովանեսյանի մասին է։ Առաջի հարց, հա՞։ Բորիս, ես նույնիսկ չգիտեմ առաջի հարցին ո՞նց պատասխանեմ։ Այդ նույն թեզն է գալիս, այդ նույն թեզն է գալիս, քանի դուք կաք, քանի ես կամ, իմ մասին դա մտածելու է, ասում է սպասում է, լավ չեմ սպասում, ինչ անեմ, հասկանում եք, հիմա ես գիտեմ, որ անընդհատ դա փորձելու են գրել, ուրեմն իրենք այնպես անեն, որ իրենց կայացրած որոշումները որևէ ընդվզում, նման կարգի ընդվզում Հայաստանում տեղի չունենա։ Ընդրեմ, սրա լուծումը շատ պարզ լուծում է, իրենց աչկերով, միգուցե ավելի եւ ականջներով, ավելի տեսանելի եւ ավելի ընկալելի մոտեցում է լինելու։ Ես իրականում ձեր հարցին պատասխանը չունեմ։ Չունեմ, որովհետեւ իրականում այդպես չի։ Եթե դա լիներ այդպես, ես չէի մասնակցի 21 թվականի խորհրդարանական ընտրություններին։ Չէի մասնակցի։ Չէի, կսպասեմ, կասեմ, ես ասա ամեն ինչ ավերվի, հետո այդ ավերակների վրա գամ ես դառնամ վարչապետ։ Ես մասնակցել եմ այդ ընտրությունների։ Եվ դուք տեսել եք քարոզարշավի ինտենսիվությունը։ Մասնակցել եմ անմնացորդ, փորձել ենք հասնել հաջողության։ Չի ստացվում։ Հիմա այդքանը մոռանալ դիմադրության շարժումը, այդ երկու ամիսը փողոցներում, ընդդիմության պատգամավորական ամբողջ կազմը ուղղակի տուն չէր գնում գրեթե։ Եվ դա մոռանալ եւ ասել, որ սպասում են, որ ամեն ինչ փլվի հետո գան իշխանության, ուղղակի արդար չի, ազնիվ չի։ Իսկապես ազնիվ չի։ Միգուցե դա հետ եմ գալիս այդ իմ վերջի պատասխանին, այդ վերջին նախադասությանը, որ մեր միջև ինտերնետը ինֆորմացիայի պակասությունը համարվում մեր տգիտության բաների պատճառ, փոխվել է, շատ են խառնում տարբեր տեղերից, այսքան, չէ, իսկապես արդար չէ դա։ Ժողովուրդ, երկրորդ հարցը հիշեցրեք, ես ոնց որ միած ուրժել պիտի խմեմ արդեն։ Բայց այդ հարցը եւ ասում եք, պետք է տեխնացուն ընկալելի լինի եւ իշխանության համար, եթե նման սցենա լինի։ Հա, չէ, ես, նու քանի որ ազնվորված հարց է, մենք այդ հարցը չենք քննարկել։ Չէ, չեմ ասում քննարկել եք, ուղղակի հենց քան որ այստեղ ասեցիք մի քառակուսի հարց։ Կարծեք թե Որևէ անուն ես չեմ տալու, որևէ անուն, գիտակցելով, որ առաջինը, եթե քննարկված չի, դա կլինի իմ անձնական կարծիքը, երկրորդը, որևէ անուն չեմ տալու, որովհետև ում անուն տաս, հարվածի տակ ես դնել։ Հասնենք հաջորդ հարցին, ժողովուրդ։